ես, խանգարի, լարի քեզ զինդեմ, միևնույն է ես քեզնից ձեր չեմ քաշի, ու վստահ եմ, այսքան չեմ կասկածում, որ ես պայքարում ես եմ հաղթելու. Ահ, վստահ է, հա, նա վստահ է. Ահա, վստահ եմ, որովհետև միշտ էլ այդպես է եղել, միշտ էլ ես եմ հաղթել, որովհետև ես Վարուժան Վարոսյանն եմ, մականումս էլ Վարաս. Լսիր քո ինքնավստահությունը, առնվազն, առնվազն ծիծաղելի է. Ծիծաղում է նա, ով վերջում է ծիծաղում. Այկին, այդ քո թշվառ, հիվանդ, կիսամարդ ամուստում, ոչ ոք էլ չի սպանել. Նա մեքենայի տակ անգել, ու այդ խեղճ վարորդին էլ հետը քաշեց խեղճի իմը նստածը. Դու նրան այնքան փող ես տվել, որ նա մինչև բանտից դուրս գա, լավ հարստացած կլինի, իսկ հիմա ընտանիքին ես, չէ՞, ընտանիքին ես, չէ՞, պահում, ապահովում ես ամեն ինչով։ Լավ, լավ ասա, հետո կհասկանաս, որ սխալվել ես, ոչինչ, հետո ներողություն կխնդրես, ու ես կներեմ։ Հա, տենց մի նայ, ես իմ իկվանից գտեմ, թե հետո ինչ ալինելու։ Ոչ մի բան էլ չի լինելու, պարոն Վարոսյան, ոչ մի բան, ոչ մի բան չի լինելու, ես իմ վերաբերմունքը քո հանդեպ, երբեք, հասկանում ես, երբեք չեմ փոխելու։ Կապրենք կտեսնենք հիմա, լավ իմ ասա, ինչի կարիք ունես, չնայած ես այստեղ բոլորի հետ խոսել եմ, ասել եմ, որ քեզ թաքու պես նայեն, բայց եթե ինչ-որ բան պակասա, ասա, ինչ պահանջներ ունես։ Բժիշկներից ոչ մի։ Իսկ ինձանից։ Իսկ ինձնից պահանջ ունեմ։ Ասա, տեղում կկատարվի։ Որսուս վերադարձրու, վերադարձրու երեխայիս, նա քեզ մոտ է, ես վստահ եմ, ես գիտեմ, դու ես իմ երեխային առևանգել, վերադարձրու երեխայիս։ Արմենին Գորգ Ասումյանն է առևանգել, ոչ թե ես։ Ինչի մասին խոսենք, մամ, մենք ես թեմայով արդեն խոսել ենք։ Մենք է թեմայով խոսել ենք հազար անգամ, ճիշտ է, բայց մեր խոսակցությունից ոչ մի օգուտ չկա, Գոր, դու նորից քոնն ես շարունակում։ Ասա խնդրեմ, ինչի ես նորից կռվի մեջ ընկել, ինչ ա վիճակդ, ինչքան պետք է էսպես շարունակվի, Գոր, ես չգիտեմ արդեն, չգիտեմ։ Մամ, լավ էլի մամ, հանգիստ թող ինձ էլի։ Քեզ հանգիստ թողնեմ, իսկ ես անընդհատ անհանգստանամ, հա, ոչ, էսպես չպետի շարունակվի, Գոր, դու պետք է վերջացնես այս ամենը։ Մամա, ես վաղուց արդեն վերջ եմ տվել, քանի անգամ քեզ ասեմ, մամ, չես հասկանում, վերջ եմ տվել, մամ։ Որ վերջ ես տվել, ինչ ա վիճակդ, ինչի ես նորից կռվի մեջ ընկել։ Ոչ, դու նանային դեռ չես մոռացել, այդ անառակը քեզ ամբողջ աշխարհով մեկ խայտառակ արեց, պատվազրկեց, իսկ դու նորից… Մամ, ես ջնջել եմ այդ կնոջը, հասկացի, ես ջնջել եմ իմ հիշողությունից այդ կնոջը, նանա չկա, վերջ, վերջ, չկա, մամ։ Սուտ ես խոսում, որ չկա, ինչ ա քո վիճակը, ինչի ես նորից կռվի մեջ խառնվել, հա։ Լավ, լավ ասա, Բերոյան Վարոսյան հանդիպման ինչ էիր գնացել։ Մամ, որովհետև ես… Ինչ, դե հիմա ես կասեմ, դե սպասին, որովհետև Վարոսյանը չի տալի այն լակոտի, որին Մհերն ու Բերոյանն են պահանջում, բայց ես չեմ հասկանում, դու ինչի ես խառնվում էդ իրանց խոսակցություններին, իրանց հարցերին, ինչի ես խառնվում։ Մամ, չէ, դու իրոք չես հասկանում, մամ, մամա, այդ լակոտը կնոջը սիրեկանն էր, ես ոնց կարող է այդ կռվի հետ գործ չունենամ, հեմ ոնց, մամ։
ամեն ինչ պարզ է, որովհետև դու քո նանային դեռ ոչ քո մտքիցը տես անել, ոչ էլ սրտիցդ, ու ինձ խնդրում եմ, չխափես։ Չէ, ես քինը չի հասկանում։ Ոչ, չեմ հասկանում, չեմ էլ հասկանա։ Մամ, եմ պազլներդ կտաս ինձ։ Հա, մամ, ուզում եմ զբաղվել մի քիչ, գցել ես։ Վերջ տուր, հա։ Մամ, գցել ես։ Հա, գցել եմ։ Ու լավ կլինի ինձ չհիշեցնես, հա, այդ օրերը չեմ ուզում հիշել։ Մամ, չգիտեմ ժամանակս ոնց սպանեմ, չգիտեմ ինչ անեմ, ոչինչի մասին չեմ ուզում մտածել։ Կզբաղվեմ գոնե, տուրելի, մամ։ Նանա։ Մամ, խնդրում եմ, քեզ օգնում էր, չէ՞, մի ժամանակ, ինձ էլ կարող ա օգնի։ Ուրեմն դու արդեն այդ վիճակին ես հասել։ Արմենը փախել է հիմա, նա ինձ մոտ չի։ Ինչ։ Արմենը փախել է, ես Գորին հանձնարարել եմ, որ գտնի Արմենին։ Լսի, այդ ինչ խաղեր ես խաղում։ Դու կարծում ես ես քեզ կհավատամ։ Լսի, դու խիղճ չունես։ Հավատա հիմա, ես քեզ չեմ խաբում, Արմենը փախուստի ա դիմել, երդվում եմ հիմա։ Գորի մոտ է ուրեմն, դա գրեթե նույն բանն է։ Չէ, հիմա, չէ, Գորի մոտ չի, հասկանում ես, փախուստի ա դիմել, Արմենը չկա հիմա։ Ոնց չկա, լսիր, լսիր, ոնց չկա, ոնց չկա, դու ոնց ես այդպիսի բան ասում օրը, դու խիղճ չունես, լսիր, դու կարծում ես ես քեզ կհավատամ, հա, սուտ ես ասում, ես քեզ չեմ հավատում, գնա այստեղից, գնա, գնա, գնա։ Լավ, լավ, հեմա, լավ, հանգստացի հեմա։ Գնա, գնա, գնա։ Հեմա, ես քեզ խոստանում եմ, ես կգտնեմ Արմենին, հեմա։ Գնա, հեռացիր, լսիր, հեռացիր։ Ես Նադիայի հետ խոսելու ոչինչ չունեմ։ Նա ինքն նույնիսկ գող անվանեց, գող։ Ամբողջ չենքով մեկ խայտառակ արեի, թե ես իր տղայի հավաքած հարսանիքի փողերը գողացել եմ։ Նման բան չի եղել։ Տեսնում ես, դու էլ ես հավատացել, դու էլ։ Ես ոնց կարող էի տենց բան անել, զար։ Ես նման եմ գողի, նման եմ, հա։ Ուրեմն տիկին Նադյան հորին էլ, ոչ մի բան չի եղել, հովիկ։ Չէ եղել, ես մտա ննջարան, ջինս էի գնել, որ… Նախ դու ինչ ես մտել իրանց ննջարան, դա տիկին Նադյայի ու Ռաֆայի ննջարանն ա, հովիկ։ Նույնիսկ ես այսքան ժամանակ իմ հորն ու մոր ննջարանը չեմ մտել, հազարից մեկ կոնկրետ բանի համար։ Հա, ճիշտ ես ասում, զար, բայց գիտես, մեր տանը հայելի կա, լոգարան, փոքրիկ կլոր հայելի ա, տեսել ես, մեկ էլ ոտից գլուխ մեծ հայելի ա, Նադյա ինձ ննջարանում, ջինսը ի նոր գնել, մտա, որ տեսնեմ ինչպես ա նստում վրաս։ Ու չգիտես ինչի, սկսեցիր դոշակի տակ քրքրել։ Ոչ, զար, ես չեմ քրքրել, ոչ, լսում ես, ես գող չեմ, գող չեմ։ Վերմակը հետ գցած էր, երբ որ մտա ես ննջարան, Նադյան հոգեպաուսները հանել հաշվել էր, կողքի սենյակից հեռախոսը զանգել էր, թողել դուրս էր եկել մոռացել։ Այդ տիկին Նադյայից չի, կոպե-կոպե կհավաքել այդ փողը, աչքի լույսի պես ա պահում։ Զառա երկար ա խոսել հեռախոսով, Նադյային չգիտես, որ հեռախոսից կախվում ա մինիմում կես ժամ տևում ա։ Այդ ժամանակ ես մտա ջինսս նայելու, թե ոնց ա վրաս նստում, դուրս գալուց տեսա այդ անիծյալ փողը։ Ու վերցրիր։ Չէ, Զառա, ես չեմ վերցրել, չեմ վերցրել, ուղղակի ձեռք եմ տվել, դե մարդ եմ, տեսա փողը, վերցրեցի, հաշվեցի, բայց ես գող չեմ, ես անգամ մտադրություն չունեի վերցնելու այդ փողը, երդվում եմ հորս արևով, հորս գերեզման, ես չեմ վերցրել, ես գող չեմ, Զառ, լսում ես, հայրս նոր ա մահացել, ես չեմ ստում։ Հավատում ես, Զառ։
намерен уничтожить его. Что мы будем искать в архиве? Книгу, написанную Галилеем. Галилей был иллюминатом? Да, и при этом смирен. Че, чем хаскан? Он считал, что церковь и наука говорят об одном и том. Мам, я сартен чигитем элькез инч лезво васен. Они могли найти храм просвещения. Но из вещей к нему явно не следовало, и он придумал тайный путь. Мартин Хасумяни тганес. Рихтер начал отключать свет по секторам. Чишта. Մենք նրանց նման օլիգարխ չենք, բայց մենք կիրթ, ինտելիգենտ, լավ ապրած մարդիկ ենք, փառք Աստծո, աչքներս եք ուշտ ամեն ինչից, ու դու, լինելով այդ մարդու տղան, ինչու ես այդ մարդու պատիվը, քո պատիվը գետնով տալիս, հա, ինչի ես նրա հետ կռվի մեջ մտել, հա, ասա ինձ խնդրեմ. Решили, что он будет убивать их в этих церквях. Мам, на инч чи цецел. Чиш чес асум, ес им ацелен. Это кскиря умиц? Именно. Каре ворчи умиц, им ацелем. Это пиздец от кедре! Морли к гелу на манерле! Это его айлу гиля на таме матве! Сахар тады кис пиздем кедре луара! Ես ես քեզ չեմ հասկանում, մենք սենց ես ասում, մենք հակառակը, մամ ինչ ես ուզում ինձնից, ինչ ես ուզում, մամ ասա հասկանամ, ինչ ես ուզում ինձնից, մամ. Գոր, ես ուզում եմ, որ դու խաչ դնես այս ամենին, ես ուզում եմ, որ մոռանաս և նոր կյանք սկսես, ես ուզում եմ, որ դու մի լավ աղջիկ հանդիպես, ամուսնանաս, երեխաններ ունենաս. Գոր, ես ու հայրը թորներ ենք ուզում, հասկանում ես, թորներ ենք ուզում, մորացի, վերջացրու այս ամենը, խնդրում եմ քեզ, գոր, խնդրում եմ։ Այդ անառակը մի երեխա էլ չունեցավ։ Ու շատ լավա, որ չունեցավ, շատ լավա, հիմա ես կյանքս ուտում, մամ, պատկերացնում ես, որ երեխա ունենալ ինչ կանեիր։ Գոր, գորդ ես եմ կյանքը տուտում, գորդ ես եմ կյանքը տուտում։ Հա, ման, հա, հա, ու ամեն օր, ման, զզվել եմ արդեն այստեղը սահասը, զզվել եմ, ման։ Գոր։ Եկստրա օմնես։ Նա Նադյային կանչիր։ Ինգա, որ ես կանչեմ չի գա, երեկ ես այդքան համոզեցի, որ գա հացուտի չկերավ։ Գնա դու կանչիր, որ դու կանչես, քեզ կլսի, ննջարանում է։